Տոլման հայկական խոհանոցի ամենահամեղ ուտեստներից է։ Իսկ դու գիտե՞ս, որ Հայաստանում ամեն տարի անց է կացվում տոլմայի փառատոն։ Տոլմայի փառատոնը առաջին անգամ անց է կացվել 2011 թվականին և այն կազմակերպվել է Հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության կողմից։ Փառատոնի նպատակը տոլմայի ժողովրդականացումն ու հայկական մշակույթի ոչ նյութական արժեքների ամրապնդումն է։ 2011 թվականին փառատոնի ժամանակ Հայաստանի 20 լավագույն խոհարարներ պայքարում էին հնագույն ուտեստի ամենայուրօրինակ տարբերակ ճանաչվելու համար։ Ներկայացվեցին տոլմայի բազմաթիվ տարբերակներ, որոնք պատրաստված էին ինչպես հին բաղադրատոմսերով, այնպես էլ նոր։ Այս փառատոնը ոչ միայն տոլմայի, այլ նաև հայկական ավանդույթների պահպանման ու փոխանցման մասին է։ Դե իսկ դու եթե ցանկանում ես ավելին իմանալ հայկական փառատոների մասին, հետևիր իմ էջին։